Նիկոլ Փաշինյան. Շնորհակալություն։ Տիկնակ եւ պարոնակ, երեք արտառոց հերթական միջադեպն է գրանցվել ազգային ժողովում։ Ինձ հայտնի անձը, իսկ լրատվամիջոցների պնդմամբ ազգային ժողովի անվտանգության ծառայության պետ Կարեն Հայրապետյանը ազգային ժողովի տարածքից դուրս գալով հարցակում է գործել ԱՄԵԿ Պլյուսի լրագրող Մարինե Խաչատրյանի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ տեղի է ունեցել շատ լուրջ իրավախախտում, որով պետք է զբաղվեն համապատասխան մարմինները։ Նախ, որպես ազգային ժողովի պատգամավոր դատապարտում եմ խստորեն նման գործելակերպը ազգային ժողովի աշխատակցի, և կարծում եմ, որ հարցով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները, բայց մինչ այդ, պարոն Սահակյան, կարծում եմ պատեհ կլինի, որ դուք հանձնարարեք, որպեսզի այս հարցով անցկացվի ծառայողական քննություն։ Շնորհակալություն։ Ուրիշ Հևան Պողոսյան։ Շնորհակալություն։ Իրականում ուզում եմ իմ համաձայնությունս հայտնել գործընկեր Նիկոլ Փաշինյանի բարձրացած հարցին, քանի որ նույն թեմայով է ուզում խոսել, և դրա հետ միասին պարոն Սահակյան կոչ կանեմ և խնդրեմ, որ իսկապես ամբողջ անվտանգության ծառայության մասնագետները կարողանան միգուցե ինչ-որ չափով համապատասխան վերապատրաստումներ անցնեն հանդուրժողականության մոտեցմամբ, քանի որ այն պահվածքը, որը ձայնագրված է և ցուցադրվում է, ագրեսիա է խնդիր էր։ Անվտանգությունը և պահպանությունը ինձ թվում է ավելի գեղեցիկ է լինում, երբ որ հանդուրժողականությամբ է արվում և հրավերելով օրենքի հարգելուն։ Պատրաստ եմ, եթե հնարության դեպք լինի, այդ համապատասխան վերապատրաստում բոլորի համար կազմակերպել և անցկացնել։ Շնորհակալ։